Կյանքս ո՞նց ես։ Հոգնել եմ, շիրի։ Այ։ Ո՞նց հոգնել ես։ Շունիկս, մուկիկս, մանկուկիկս, մենք մի տարի էլ չկա, որ ամուսնացած ենք, դու արդեն հոգնել ես։ Լավ, էլի, շիրի, քեզանից չեմ հոգնել։ Ընդհանուր եմ հոգնել։ Ուզում եմ դիմում գրեմ, մի շաբաթ արձակուրդ վերցնեմ։ Վայ, շատ լավ բան ես մտածել։ Բա ուր ենք գնալու հանգստանանք։ Ես մի հատ լավ տեղ գիտեմ։ Ուտելիքը կա, համով, հով, զբաղմունքը կա։ Եգիպտոս։ Չէ, բազմոց ես։ Ի, այսինքն մենք ոչ մի տեղ չենք գնալու արձակուրդին հանգստանանք։ Իզուր եմ 400 հազար դրամի լողազգեստ պատվիրել։ Խնդրում եմ, էլի, Սկյուրիկս, արի գնանք ծով, Մալդիվներ, Բալի, Շրի Լանկա։ Շիրի, էս ինչ սելֆի անելու տեղեր ես ասում։ Եթե ուզում ես հանգստանաս, խնդիր չկա, կգնանք գյուղի մեր բարեկամների մոտ, Գեղարքունիքի մարզ, գյուղ Լեռնահովիտ։ Կովերին կհանենք սար, կարածացնենք, նանա կհավաքենք, թրիք կչորացնենք, հանգստացած կգանք քաղաք։ Ֆու, մայիս, քո ասածը պատիժ ա, ոչ թե հանգիստ։ Ինչի՞ ես այդպես ասում։ Նարեկին որ ուղարկել եմ, մենք վատ ենք ստեղ հանգստացել։ Իմիջիայլոց ո՞ւր ա Նարեկը։ Դպրոցից եկավ, PlayStation-ը վերցրեց, գնաց Արամենց տուն։ Չհասկացա, Արամենց տանը ինչ կա։ Դե էն ժամանակ չգիտեմ, բայց հիմա PlayStation կա։ Բայց սոխի գլխին նայ, որ չի պատասխանում։ Երևի FIFA են խաղում, հեռախոսն էլ թողել է հանդերձարանում։ Լավ, հələ գնամ տեսնեմ ինչ ա։ Ես էլ գնամ տեսնեմ ապագա սալոնից գործերը ոնց ա ընթանում։